Բարի օր բոլորին։ Գտնվում եմ կենտրոն վարչական շրջանում։ Ժողովրդին հայտնի նաև Հարակից Կիլիկիա թաղամասն է։ Այս ճանապարհահատվածով անցնում է չակերտավոր բարեփոխված հանրային տրանսպորտ, մոտ 3 երթուղի, առաջինը 36-ը և 33-ը հենց հիմա բեռնված անցնում է այստեղով, տեսեք, անվադողեր ա տեղադրված այստեղ, տեսեք, սա բարեփոխված տրանսպորտն է, սիրելի քաղաքացիներ, տեսեք։ Տեսեք այստեղ, այս հատվածում, այս հատվածը փոսալցում է արվել, բայց տեսեք որակը փոսալցման, այնպիսի որակով են փոսալցումը անում, որ շատ կարճ ժամանակում այսպիսի փոսեր են գոյանում և կարծում եմ այս անվադողերով մեր քաղաքացիները ստիպված բերում փակում են անվադողերը, որ մեր վարորդներին տեսանելի լինի, որ չընկնեն փոսի մեջ։ Տեսեք։ Հիմա տեսեք, բարեփոխումից որ հանրային տրանսպորտի խոսում եմ, սիրելի քաղաքացիներ, բարեփոխում նաև նշանակում է հանրային տրանսպորտի այս ճանապարհները, որը պետք է բարեկարգված լիներ, որը առկա չէ, բազում բոլոր վարչական շրջաններում գրեթե նմանատիպ փոսեր առկա են։ Եվ ինչով է զբաղված քաղաքային իշխանությունը, բոլորդ պարզ տեսնում եք։ Այնինչ միլիոնավոր, միլիոնավոր, նույնիսկ միլիարդավոր գումարներ են ծախսվում ասֆալտապատման աշխատանքների համար, բայց այստեղ էլ փոսալցում արված չէ, նույնիսկ շատ տեղերում էլ, տեսեք, այս կողքը ժամանակին երբ արել են, շատ կարճ ժամանակ վերջերս արված փոսալցումը, նույնիսկ իրենց արած փոսալցումն է քանդվել։ Հարակից Հրազդան մարզադաշտն է, սա Կիլիկիա թաղամասն է։ Իսկ հիմա վերջում, երևանցիներ ջան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում էր, տոնում եմ քաղաքացիների օրեր ինչ որ նշում, որ քաղաքացիների, այդ քաղաքացիները, որոնք այստեղով են անցնում, իրանց տոնն է նշում, հա? Պարոն Փաշինյան, քաղաքացիների տոնը նշելու փոխարեն, այ այս գործերով, քո այն, որ դրել ես քաղաքապետ, այն որ բեմի վրա Տիգրան Ավինյանը իր քարոզում, այ հիմա քարոզի, որ այ սրանք շատ որակյալ փոսալցումներ և ասֆալտապատում իրականացնեն, ոչ թե ամպագոռգոռ քաղաքացու տոն, քաղաքացու տոնը չեն նշում, քաղաքացիներին հարգում են, ոչ թե սևերի և սպիտակների են բաժանում։